էլեի սուրմալույում այդ ողբերգության ֆոնին հիմա էլ շարունակում եք վարչական մրցակներ օգտագործելով Քարոզ Արշավիրը պաշտոնական լիազորությունների չարաշահությունը ես կներեք ես Երևանի փոխքաղաքապետ եմ ով համակարգում է եւ վերահսկում է վարչական շրջանների աշխատանքը եւ վարչական շրջանների ղեկավարների աշխատանքը եւ մասնավորապես նման համակարգման գործառույթ նախկինում Երևանի փոխքաղաքապետները չեն ունեցել դա է պատճառը որ ես իրականացնում եմ շրջայցեր վարչական շրջանների ղեկավարների հետ եւ իրականում կարծում եմ շատ տրամաբանական է որովհետեւ հենց այդ աշխատանքը իրականացնելու համար պետք է փաստացի տեղում ծանոթանալ խնդիրներին որովհետեւ այլ ворակի եւ այլ տեսակի ինֆորմացիա է ստանում եւ մասնավորապես այդ շրջայցերի արդյունքում վթարային շենքերի բնակիչների հետ հանդիպման արդյունքում Արզումանյան 10 եւ 17 շենքերի բնակիչների հարցը այսպես ասած առաջին փուլով առաջին նախագիծը ընդունեց կառավարությունը եւ հետեւողական մենք նաեւ լուծելու ենք բոլոր մնացած 4 կարգի վթարային շենքերի հարցը Ժողովուրդ ջան այլ հարցեր Անավիան կներեք ամենտեղ դուք եք քաղաքապետին լիազորություն են Արեք ջան դուք երրորդ անգամ եք ինձ հարցը Կներեք ես հարցի տամ քաղաքապետին լիազորություն են տալիս Ժողովուրդ ջան բայց այս միկրոֆոնները կարելի է ին բերանի մեջ չմցնել մի քիչ շատ բարձր կխոսեմ մի քիչ այսեն շնորհակալ եմ քաղաքապետին լիազորություն են տալիս կառավարության նիստին դուք եք գալիս Նիկոլ Փաշինյանի հետ ծարտ ընկելիս դուք եք Ինչու է ձեր ակտիվությունը ինչով է պայմանավորված Իմ ակտիվությունը պայմանավորված է իմ աշխատանքով եւ նաեւ իմ կերպով, չէ, ինչեւ էլ էի աշխատում, աշխատանքի բնույթը։ Ես փոխվարչապետ լինեի եւ քաղաքացիների հետ օր ու արև չթայք հանդիպելու համար։ Ես փոխվարչապետի գործառույթները այլ տեսակի գործառույթներ են։ Եթե հիշում եք, ես եղել եմ Պարետ եւ շատ անմիջական եւ շատ երկար ժամանակ շփվել եմ քաղաքացիների հետ գրեթե ամենօրյա ռեժիմով, ուղերձներով, SMS-ներով եւ մյուս, այսինքն Ժորջ ջան, եկեք։ Պան Ավինյան։ Բովանդակային հարցեր, Ժորջ, բովանդակային հարցեր կան թե չկան։ Բովանդակային հարցեր կան թե չկան։ Ժորջ, էլի փակեցիք ինձ։ Մանավանդ որ Երևանը միշտ եղել է բոլոր ընտրությունների համար բավական պրոբլեմատիկ եւ ցանրաբեռնության եւ ինտելեկտուալ խավկա այստեղ։ Եվ ինչպես հիշում եք, ԿՊ-ն այստեղ բավական խնդիրներ է ունեցել Երևանում։ Ինչպես է գնահատում ձեր հնարավորությունը հաշվի առնելով, որ դուք հենց իշխանության ներկայացիք։ Ես բացարձակապես այս պայդրությամբ ընտրությունների մասին չեմ մտածում, եւ ես կենտրոնացած եմ այն աշխատանքի վրա, որի համար, որ ես նշանակվել եմ Երևանի քաղաքապետ։ Պարոն Ավինյան, ԿՊ-ի հետ կապված նշվում է անդրադառնանք նաեւ վարչության ընտրությունների կեղծմանը վերահաշվարկի ընթացքում պարզվեց մի շարք կեղծիքներ եւ տեղեկություններ կան որ վարչությունը բաժանված է թևերի ավինյանականների եւ պապիկյանականների որ թևից ես որևէ թևից չեմ եւ ձեր շուրջն են համախմբում ԿՊ-ի մի լրատվականները գիտեք մեր լրատվականները շատ դեպքերում մտպավորություն է որ ոչ թե լրատվությամբ են զբաղվում այլ մեկ-մեկ զբաղվում են սերիալների սցենարներ գրելով ես հասկանում եմ կներեք իրականությունը այն է որ ընտրություններում եղել են անճշտություններ, եղել է վերահաշվարկ, այդ վերահաշվարկի արդյունքները բոլորը ընդունել են եւ առաջ են շարժվել, այսինքն եւ ի սկզբանե պարզ է եղել, որ անճշտություններ կան։ Ես չեմ առաջադրվել։